Նինոցմինդ այս Սակրեբուլոյի նիստերից մեկում ներկապատ գամավորների կողմից ընդունվեց կառավարության կողմից ներկայացված նոր որոշումը, որը վերաբերվում է բնության և շրջակա միջավայրի պահպանմանը։ Որոշումը այսպիսին էր, որ այսուհետ շրջակա միջավայրը կամ բնությունը կեղտոտելու դեպքում տվյալ անձը կենթարկվի պատասխանատվության և կտուգանվի տարբեր գումարային չափով։ Այս մասին մեզ ավելի մանրամասը ներկայացրեց բնության, շրջակա միջավայրի պահպանման և ագրարային հարցերով հանձնաժողովի նախագահ Մամբել Աբգարյանը։ 15 թվականին Վերաստանի խորհրդարանը ընդունեց կոդեքս թափոնների կառավարման մասին, ուրեմն այդ օրենքը օրենքով նախատեսվում է նաև տուգանքներ կապված շրջակա միջավայրի կերտոտման հետ, ու վերջերս մենք Սակրեբուլոյի նիստով համրագրեցինք մեր մունիցիպալիտետի համար այն տուգանքները, որոնք պետք է կիրառվեն ժամանակի ընթացքում։ Ուրեմն տուգանքները այսպիսին են, մեր մունիցիպալիտետի համար մենք հետևյալ տուգանքներ ընդունեցինք, շրջակա միջավայրը կերտոտելու համար, եթե մինչև 2 կիլոգրամի սահմաններում կենցաղային այդ թափոններով կերտոտվի, ուրեմն դրա համար տուգանք է նախատեսվում 80 լարի չափով։ Սա հիմնականում մենք ընդունեցինք քաղաքի համար, թե գիտեք, որովհետև քաղաքում կենտրոնացված կարգով հավաքվում է ախպը և տեղափոխում է համապատասխան թափոնների համար տրամադրված տերիտորիա, քաղաքում տեղադրված են աղբամաններ և բնականաբար բնակչությունը պետք է այդ աղբամաններում իրենց ախպը տեղավորի։ Բոլոր դեպքերում ես կխնդրեի քաղաքի բնակչությանը, որպեսզի չսանլանղակ տերերում, որտեղ չի կարելի չիթուլադրվում, այնտեղ աղբեր չնետեն ավերնոր, որպեսզի իրանք ֆինանսական ծախսերի տակ չեն լինեն։ Այս տուգանքները մենք պետք է կիրառենք արդեն, ուրեմն նաև տուգանվում են 80 լարի չափով այն բնակիչները, ովքեր կերտոտում են Նինոցմինդա քաղաքից դեպի գյուղերը տանող կենտրոնական ճանապարհները, այդ ճանապարհը մերձ հատվածներում ևս չի թույլատրվում, ու նաև մենք նկատի ենք ունեցել լճերի ապամերձ տարածքները, մենք ունենք լճեր Սաղամոն, Փարվանան, Մադաթափան, Խանչալին, որտեղ նմանապես պետք է այս տուգանքը կիրառվի։ Այս տուգանքը չի կիրառվելու գյուղերում, դրա համար կա 31-րդ հոդվածի 2-րդ կետը, որով նախատեսվում է տուգանք, ուրեմն ֆիզիկական անձանց համար, մինչև 100 լարի սահմաններում, եթե մարդիկ իրենց բնակարաններից տեղափոխում են թափոնները և կեղտոտում են շրջակա միջավայրը, դրա դիմաց նախատեսվում է 100 լարի գումար։ Սա ոչ միայն մունիցիպալիտետի տարածքում է, նաև գյուղերի համար է նախատեսվում, ուրեմն կա նաև 33-րդ հոդվածով տուգանք, որը մենք ընդունեցինք մեր նիստով։ Այդ տուգանքը կապված ընտանի կենդանիների կողմից արտադրվող կեղդի մասին է, և նաև այն գոյուղիների մնացորդների, որոնք բնակչությունը ոչ համապատասխան տարածքում է լցնում, և բնականաբար շրջակա միջավայրը կեղտոտում է։ Ուրեմն այդ տուգանքը, եթե փոքր չափերով է, դրա համար ծանրված է մինչև 50 լարի սահմաններ, մինչև 50 լարի է տուգանքի չափը, ուրեմն նույն հոդվածի 2-րդ մասով տուգանք է նշանակվում այն ֆիզիկական անձանց և իրավաբանական անձանց, ովքեր ուրեմն մինչև 1 մետր խորանարդի չափով կենդանական աղբեր լցնում և ընդանի անասունների աղբը, դրա համար սահմանվում է տուգանք մինչև 150 լարի սահմաններով։ Դե բնականաբար մենք շատ փաստեր ունենք, որ գյուղերում կան աղբյուրների այդ շրջակայքը ևս կերտոտում են գոյուղու մնացորդներով, կան տեղեր, որ անգամ գոյուղին ուղղակիորեն դեպի այդ տարածքներն է պատձևով միացրած, և որպիսի այս ամենը չկատարվի և բնակչությունը զերծ մնա նման տեսակի
վարչական իրավախախտումներից, ուրեմն մենք նախատեսել ենք այս տուգանքները։ Սա նրա համար է, որպեսզի մեր քաղաքը լինի գեղեցիկ, լինի մաքուր, մեր ճյուղերում տերիտորիաները լինեն մաքուր, որպեսզի բնակչության առողջության համար բնակավայր այդ տարերը չհայտնվեն այնտեղ, որտեղ նպատակահարմար չէ։ Ասում են, բնությունը մաքրության և առողջության մայրն է, բայց արի ուտես, որ սա ընդհանրապես խոսք է, այլ ոչ իրականություն։ Ջավախքի անտառների, լճերի ու սարերի մասին խոսել են ամենուրեք, նույնիսկ այն հայտնի բանաստեղծները օգտագործել են իրենց բանաստեղծությունների մեջ, սակայն այսօր լրիվ հակառակն է։ Կարելի է միայն խոսել բացասականորեն, և այդ ամենի մեղավորները մենք ենք։ Ուրեմն 3 համապատասխան մարմիններ կան, որոնք պետք է զբաղվեն այդ իրավախախտումներով, և պետք է համապատասխան արձանագրություններ կազմեն, և այդ արձանագրությունների համաձայն նաև տուգանքի չափը նշանակեն։ Ուրեմն բնապահպանության նախարարության համապատասխան կառույցի լիազորված անձը կամ ֆիզիկական կամ իրավաբանական անձը իրավունք ունի այդ արձանագրությունը կազմելու, ինչպես նաև ներքին գործերի մարմինների համապատասխան էլի լիազորված անձը և տեղական հիմնակարավորման մարմնի մունիցիպալիտետի կողմից լիազորված անձը կամ իրավաբանական անձը, որոնք կազմում են համապատասխան արձանագրություններ, նշում են գումարի չափը և բնականաբար այդ գումարը կանձվում է այն մարդկանցից, ովքեր կատարել են նշված իրավախախտումները։ Ես կոչ եմ անում մեր ազգաբնակչությանը, որպեսզի հետևեն քաղաքի և մունիցիպալիտետի ողջ տարածքի տերիտորիաները չապականելու համար, որովհետև դա մի կողմից վնասում է մեզ բոլորիս, մյուս կողմից էլ իհարկե ֆինանսական բավականին իրանց լուրջ խնդիրներ առաջացնում։ Այս օրենքով նաև, ուրեմն, եթե երկրորդ անգամ է նույն անձը կատարում նույն իրավախախտումը, արդեն տուգանքը կրկնակի չափով է, ու տուգանվում են նաև այն մարդիկ, ովքեր այսենք լիազորված անձին չեն դիմակայում են, դիմադրում են, չեն թողնում, որպեսզի իրենք իրենց աշխատանքը կատարեն, այս դեպքում ևս մինչև 500 լարի սահմաններում տուգանք կա։ Ուրեմն նորից ասեմ, որ մենք պետք է մեր շրջապատը պահենք մաքուր, այս տուգանքները իրոք ժամանակն է, որպեսզի կիրառվի, որովհետև բոլորս էլ տեսնում ենք, բոլորս էլ ցավ ենք ապրում, երբ տեսնում ենք իրոք բնությունը ապականված, տեսնում ենք մեր քաղաքը կեղտոտ կամ գյուղերում, տեսնում ենք մեծ քանակությամբ կեղտ, բոլորս էլ ցերտացավ ենք, բայց պայքարելու ձևը երևի տուգանքներն են, այդ իսկ պատճառով մենք Սակրեբուլոյի հերթական նիստում ընդունեցինք այս տուգանքները, որպեսզի կոնե ինչ-որ չափով կարողանան պահպանել մեր բնությունը։ Նինոց Մինդա շրջապատված է գեղեցիկ վայրերով, լեռներով ու անտառներով։ Անգամ եկող հյուրերը զբոսնում ու հիանում են նրանցով, բայց միևնույն ժամանակ, եթե շրջենք անտառների ու լճերի մոտակայքով, ապա կտեսնենք միայն թափթված շշեր, տոպրակներ և այլը։ Մի խոսքով միայն աղ։ Իսկ ինչպես կարելի այս ամենը վերացնել։ Մենք փորձեցինք իմանալ շրջանի վարչության պետ Գագիկ Կարսլյանից։ Բնությունը մաքուր լինելը ուրիշ բան է, ասենք մեր գոյություն ունեցող հնարավորությունները ուրիշ բան է։ Եթե մենք ասենք, որ կարող ենք ամբողջովին հսկել, որ Նինոց Մինդայից մինչև Ցալգա գնացող սահմանը կամ Նինոց Մինդայից մինչև Սարանյան գնացող ճանապարհը կամ ասենք Նինոց Մինդայից մինչև Ախալկալա գնացող սահմանը մենք ենք հսկելու, դա ճիշտ չէ։ Հարցը նրանում է, որ այսօրվա դրությամբ, եթե Խոջաբեգի թաղամասից մինչև անտառ ենք գնում, այնտեղ անտառի կենտրոնում բավականին մեծ աղբակույտ է գոյացել, պետք է ասեմ, որ այդ չենք շինություն այդ տարածքը մասնավոր սեփականության պատկանող տարածք է, և դա ինձ սեփականատիրոջ գործն է, որպեսզի ինքը իր տարածքը, որ իրեն սեփականությունը, պետք է մաքուր պահի։ Կան օջախներ, այդպես ասեմ, Նինոց Մինդայից, երբ գնում ենք դեպի օջալարի կողմը, այնտեղ քաղաքացիների կողմից իրենց անասնակ կերի, մենացորդի, աղբի այնքան թափոններ են հավաքել, որ անհնար է նկարագրել, որը կարելի էր ասենք հենց իրենց բակում այրել ոչնչացնել։ Ինչ վերաբերվում է օրենքին, օրենքը կա, օրենքը արդեն հրապարակվել է, մենք այդ փաստաթղթերը կազմել և ուղարկել ենք մեր ավականում, որպեսզի քննարկեն և այդ հարցը ասենք։
քննարկման դեպքում քննարկվել է, այսօր մենք պետք է ասենք մեր մունիցիպալիտետում սահմանենք որոշակի տարածքներ, որտեղ պետք է ասենք քաղաքացիները հիմնականում խոսքս մեծ գյուղերին է վերաբերվում, պետք է տարածք հասկացնենք, որպեսզի այդ տարածքները ասենք հիմնականում օգտագործվի գյուղերից հավաքված աղբի հավաքման համար։ Վերահսկողության հարցը այստեղ մի քիչ բաց է մնում, որովհետև մենք համապատասխան ոչ ծառայություններ ունենք, ոչ համապատասխան միջոցներ ունենք, այս տեսակետից որոշակի բաց կողմ կա, բայց ամեն դեպքում տեսնենք հետագայում հատուկ հնահանգներ կստանանք մենք այդ հարցը կարգավորելու համար, կամ այդ հարցի կարգավորման համար կստեղծվի առանձին ծառայություն, կամ այդ հարցը կդրվի որևէ մեկ ծառայության վրա, որը ասենք պետք է այդ հարցով զբաղվի։ Կոնկրետ մենք չենք կարող ասենք ամեն մի քաղաքացու վերահսկողություն սահմանել, որ ասենք քաղաքացին այսօր իր մեքենան լցրել է տան եղած աղբը, ուր է տանում, որտեղ է դատարկելու։ Մենք բավականին պահանջներ ունենք դեռևս մեր հասարակությունից, և մեր հասարակությունները մեզանից դեռևս մենք չենք կարողանում հասարակ էլեմենտար կարգով ասենք աղբահան մեքենաներով և աղբահան արկղներով ապահովել բնակչությանը, չենք կարողանում կազմակերպել աղբահանումը քաղաքից նորմալ և որակյալ։ Ինչպես ասում են մեր մեծերը, նախ և առաջ մենք պետք է պահպանենք բնությունը, որ նա էլ մեզ պաշտպանի տալով մաքուր օդ ու առողջություն, ու եթե ամենքս իրենց հետևից մաքրենք կեղտոտածը, ապա կունենանք մաքուր ու գեղեցիկ բնություն։